ասավ գնասար է, արի մի հատ այդտեղ տուն կտամ։ Իմացա ժողովրդից, որ արդեն այդ տունը փայփայ արած է, ոնց որ թե սրան ատվել, նրան ատվել, նրան ատվել, մենք դուս ենք մնացել։ Կողքի պատն էր տվել փուլ եկել, այն մի կողքից էր տվել փուլացել, երևի մասն էր տրակած։ 35 տարի ա իրան ճանաչում եմ, նույն տեղը դոփում են էլի։ Իմ երեխաներին իրան մոտ տարա, որ կրթություն ստանան։ Վարքային խնդիրն է դա, հոգեբուժի կողմից հաստատված է։ Տղան կոնտակտի մեջ չի մտնում, տնից շատ դուրս չի գալիս։ Քանդվող լուծումներ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։